Ինչ է լինելու մեր կապույտ անձնագրերի հետ, երբ դիմենք կենսաչափական անձնագրերի համար։ Ահա, սա էր ամենաշատ երեկ հնչած հարցը, որին ուզում եմ այս տեսանյութով պատասխանել, որովհետև հարցերը շատ էին հենց սրա հետ կապված։ Մեր կապույտ անձնագրերը կշարունակեն գործել մինչև ժամկետի ավարտը։ Սակայն երբ քաղաքացին դիմի կենսաչափական անձնագրի համար, ապա անձնագիրը ստանալուն պես անվավեր կճանաչվի արդեն կապույտ անձնագիրը։ Ես նաև հարցում էի տեղադրել իմ էջում, արդյոք հավանել եք թե ոչ նոր անձնագրի դիզայնը, շուրջ 1000 մարդ է մասնակցել արդեն հարցմանը և գերակշիռ մեծամասնությունը, 80%-ը շուրջ, պատասխանել է, որ հավանել է։ Սակայն անձնագրի դիզայնը կհավանենք թե չէ, նշեմ, որ շատ կարևոր է կենսաչափական անձնագիրը հենց վիզաների ազատականացման համար։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։